Դերասանուհի Ինա Խոջամիրյանն իր կարիերան սկսեց 2017 թվականից։ Նա որպես գլխավոր հերոսուհի ներկայացավ Էլենի օրագիրը հեռուստասերիալում և սիրվեց հանրության կողմից։ Սկզբնական շրջանում դերասանուհու անձնական կյանքի հետ կապված որևէ տեղեկություն հայտնի չէր և միայն հեռուստասերիալի ավարտից հետո հաստատվեց այն, որ Ինան հանդիպում է դերասան Հայկ Պետրոսյանի հետ։ Զույգը նշանադրվեց, ապա ամիսներ անց բաժանվեց։ Դրանից հետո Ինայի շուրջ խոսակցությունները մեծ թափ հավաքեցին, հատկապես դերասանուհու անձնական կյանքի հետ կապված։ Նրան վերագրվեցին սիրավեպեր, հորինվեցին պատմություններ, իհարկե, հարկ է նշել նաև, որ այդ ընթացքում Ինան հարաբերությունների մեջ էր Զիրոյանի հետ, սակայն դա ևս ավարտվեց։ Ինչևէ, Ինա Խոջամիրյանի շուրջ խոսակցությունները հիմա մեկ անուն ունեն՝ Գոշ Հակոբյան, ում հետ Ինան առաջին անգամ աշխատել էր «Կհանդիպենք» անտառի տնակում հեռուստասերիալում։ Արդեն 2022 թվականից սկսվեցին խոսակցություններ, որ Ինան ու Գոշը հանդիպում են։ Եվ միայն ամիսներ առաջ Գոշն իր Instagram-յան էջում հաստատեց այդ լուրը՝ Ինայի հետ ռոմանտիկ լուսանկար հրապարակելով։ Այդ օրվանից զույգն ազատ միասին շրջում է Երևանյան փողոցներում, համատեղ հրապարակումներ անում ու ցույց տալիս իրենց մեծ սերը։ Եվ որքան էլ Ինան փորձում է իր անձնական կյանքը փակ պահել, դրա հետ կապված հրապարակումներ այնուամենայնիվ երբեմն անում է։ Վերջերս նա հումորային գրառում էր արել. «Այս կյանքում ինձ էլ ոչինչ չի զարմացնի, բացի իմ հարսանիքից», գրել էր դերասանուհին։ Հավելենք նաև, որ Ինան վերջին շրջանում մատնեմատին կրում է գեղեցիկ մատանի։ Այս ամենը թույլ է տալիս մտածել, որ զույգը նշանադրվել է, սակայն կրկին չի ցանկանում հանրայնացնել այդ փաստը, իսկ նրանք օրինականացրել են իրենց հարաբերությունները, թե ոչ, ցույց կտա միայն ժամանակը։ Հավելենք նաև, որ վերջերս Ինան նաև իր Instagram-յան էջում անկեղծացել էր ու խոսել այն մասին, որ միշտ ցանկացել է պսակադրվել Արցախում, Ղազանչեցոցում։ Այդ մասին նա գրել էր հետևյալը. «Այս մասին իմ շատ մեծ ընտանիքին պատմեմ և ինչպես ասում է հայի ճակատագիրը կնքած ռուսը, «Может, тогда отпустит»։ Մայիսի 5-ին, երբ կյանքումս առաջին անգամ մտա Ղազանչեցոց, պատարակ էր, որը ջնջեց իմ գլխից իմ տեսած նախորդ, բոլոր, հազարավոր, բարի բուն իմաստով հազարավոր պատարակները. կլանվել էի, փշաքաղվել էի, տարվել էի ու ամենաիսկական երկխոսության մեջ եմ եղել Աստծո, տիեզերքի, ինքս ինձ հետ. Ու այդ օրը, այդ օրվա հեքիաթի մեջ ես շատ ինքնաբուխ, բայց հստակ ուխտել եմ Ղազանչեցոցում պսակադրվել, երբել, որ դա լինի. Դա երևի իմ ամենաանկեղծ երդումն ու հաստատումն էր նրա, թե ինչ զգացի ու ինչ տեսա ներսում. Երբ Ղազանչեցոցը հանձնվեց, հանձնվեցի նաև ես, ու իմ մեջ մեռավ այն ամենը, ինչ այդ օրը զգացել, տեսել ու ինչին հավատացել էի. Տարիների հետ միտքը մաքրող մի փոքր հույս եկավ, ու ես սկսեցի հուսալ, որ մի օր նորից կակաչների խելագարության չափ սիրուն դաշտերի միջով Ստեփանակերտից կբարձրանամ Ղազանչեցոց ու նորից կսկսեմ հավատալ. Երբ 9 օր հերքելուց ու իրականությունից փախչելուց հետո այսօր մեռավ հույսը, մեռա եւ ես. Եղավ այն, ինչ եղավ, ու գրողի ծոցը իրար միս կրծող, իրար մեջ երևանցի, արցախցի ու գյումրեցի բաժանող, իրար ատող ու չար բոլոր էգոիստները. Ես էլ եմ էգոիստ, սա էլ իմ երազանքներ, որը չկա. Միտքս բարձրաձայն մաքրում եմ, որ շուտ վերականգնվեմ. Ես էլ, ինչով կարող եմ օգնեմ իմ հայրենակիցներին, փակվելու ու տանջվելու տեղ չկա այլևս», գրել էր դերասանուհին։ Նույն շրջանում Ինան ևս մեկ գրառում էր արել, որը ևս ներկայացնում ենք ձեզ։ «Էնքան կեղտոտ նամակներ ունեմ, էնքան չարախոսություն ու պիտակներ ու մեղադրանքներ եմ ստացել, զուտ նրա համար, որ ապրում եմ, ուղակի, որ կոկորդս չեմ պատրում Արցախի համար ու լուր եմ, թե իմ կոկորդ պատրելը կբացեր այդ ճանապարհը, երդվում եմ, պատրաստ եմ, բայց թե ուզում եք, որ ես էլ Արցախի համար կոկորդ պատրելու անունի տակ ձեր պես ցեղ շպրտեմ իմ մյուս հայրենակիցների վրա, ատելություն սերմանեմ, դավաճաններ փնտրեմ, մեկին թաղեմ, մյուսին անիծեմ, հայհոյեմ ու չարանամ, ապա հանգիստ թողեք ինձ. ամենաշատը, ինչ ես ուզում եմ, որ ես նկարի ամենափոքր, բայց արդեն տանջված ու լիքը բան տեսած աչուկները էս ամենը չտեսնեին, ու եթե ճարկա, չտեսնեն այսուհետ. Մենք երևի աղավաղված մանկություն ենք ունեցել,
որ այսքան չարացել ենք իրար հանդեպ։ Ամենաշատը ինչ ուզում եմ, այս մի բուր հողի նոր ու մատղաշ սերունդը եւս աղավաղված մանկություն չունենա, եթե հնարավոր է դա։ Իսկ ես, իմ մասին մի մտահոգվեք, 2020 թվականից այս կողմ ես ամեն գիշեր աղոթում եմ քնելուց առաջ, որ հաջորդ առավոտյան մղձավանջի մեջ չարթնանամ նորից, չնայած մղձավանջի մեջ էլ ապրում ենք։ Ես գոնե հավատում եմ, որ մի տեղից մի լույս կվարվի։ Ես այդ հույսը փայփայում եմ մինչև օրս գրողը տանի, ու դա, եթե ձեզ, մեծարգո ֆսևդոհայրենասերներիդ չի բավարարում, ինձ բուժում է մասամբ։ Մնացածը հետաքրքիր չեք։ Ինստագրամյան իր էջում գրել էր Ինա Խոջամիրյանը։ Դե իսկ Star News-ն այս հոլովակի համար այսքաններ առանձնացրել։ Ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի հոլովակ, որոնք Ինա Խոջամիրյանը հրապարակել է վերջին շրջանում իր ճամփորդությունները ներկայացնելով սոցիալական էջերում։ Օրն է, ինչ անդադար նամակներ եմ ստանում կապված իմ վերջին եւ որպես այդպիսի միակ հարցազրույցի հետ։ Փորձում եմ պատասխանել բոլոր նամակներին, որական 2-3 ժամ տրամադրում եմ դրան, բայց քանի որ նամակներն անվերջ են, ես կարողանում եմ առանց չափազանցնելու եզրակացնել, որ դրանք 100,000 անց են։ Եվ հարկեմ համարում դրա մասին խոսել, մինչև բոլորին կպատասխանեմ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել առաջին հերթին շուրջ 350,000 մարդու 3 օրվա ընթացքում, ովքեր մեծ հետաքրքրությամբ դիտել են, լցվել են հարցազրույցից եւ դրական արձագանք են թողել, եւ ուզում եմ անկեղծորեն ասել, բոլորովին անկեղծ, ես իսկապես գաղափար անգամ ունենալ չէի կարող, որ իմ անկեղծությունը նման բուրն արձագանքի կարժանանա։ Հիմնականում բոլոր նրանց, ովքեր հարցազրույցից հետո ինձ ոգևորում են, քաջալերում են, բոլոր նրանց, ովքեր խոսքերի մեջ գտել են իրենց, բոլոր նրանց, ովքեր ինձ հետ հավասար հուզվել են, բոլոր նրանց, ովքեր ինձ բոլորովին այլ տեսանկյունից են սկսել ճանաչել, եւ նույնիսկ բոլոր նրանց, ովքեր շարունակում են ինձ քննադատել, դուք ինձ մոտիվացնում եք։ Ես շնորհակալ եմ յուրաքանչյուրիդ եւ չեմ վախենում ասել, որ դուք ինձ ուժ եք տալիս։ Ես էլ ձեզ եմ անսահման երջանկություն ուժուկ Քամիների եւ անձրևների թագուհին Գերմանիայում է։ Պրահայից եկա այստեղ, Պրահայում եղանակը բացվեց, հիմա էլ անձրև ու քամի սկսեց Գերմանիայում։ Իսկ ես դեռ անձրևանոց չունեմ։ Մամ, կներես։ Ես թրջված մուկս եւ Դրեզդենի ամենա գեղեցիկ վայրերից մեկ Ֆուխստենզագ, եթե ճիշտ եմ արտասանում կոչվում է, սա Դրեզդենի միակ, կարելի ասել, կետն է, ամենահին պատմական, որը համաշխարհային երկրորդ պատերազմի ժամանակ ռմբակոծության չի ենթարկվել եւ գրեթե չի տուժել, որովհետեւ Դրեզդենում ամեն ինչ ավիրվել է ռմբակոծության ժամանակ, քաղաքը վերակառուցել են գրեթե զրոյից։ Սաքսոնների պատն է, ովքեր ամենաերկարն են կառավարել Գերմանիայում ժամանակին, եթե չեմ սխալվում, կառուցումը թվագրվում է 1900-ականներին։ Ինչևէ, միևնույնը չեմ կարողանալ ինչպես հարկն է պատմել, սա պետք է տեսնել, ապրել։ Գնամ վայելեմ։ Մի հարցա տանջում զուտ։ Մամաս որ ասում էր հետը ձոնտիկ դնեմ տար։ Ինչի էի ասում քեզ, որ մնա, դու հաց ու երջիկ էլ կդնես այդպես։ Կներես, մամ։